Բարև բոլորին, ես Անին եմ, դուք դիտում եք կենթանի հաղորդումը, առաջարկում եմ, որ շատ արագ, սեղմեք լայք, բաժանորդագրվեք, միացնեք զանգակ, ժամանակ չունեմ, երեխա եմ կերակրում։ Վայ, պատմեցի, ուզում է ասեի, թե ինչ եմ անում, կիմանաք հաղորդման վերջում, բայց արդեն պատմեցի, իսկ թե ինչ, ոնց և ինչու, այդ արդեն հաղորդման վերջում։ Ձյաքուկ։ Ինչպես եւ խոստացել ենք, մենք շարունակում ենք այս սիրունների մասին հաղորդումներ անել, Հովհաննեսը մեզ օգնում է որպես մասնագետ։ Բարև ձեզ, Հովհաննես ջան, եւ միանգամից հարցեմ, ով է այս սիրունը։ Բարև ձեզ, այդ սիրունը ձեր ձեռքի մորուքավոր ագամա, ով ապրում է Ավստրալիայում։ Ենք շատ հանգիստ կենդանիներ են, արդեն շատ երկար ժամանակ տան պայմաններում իրենց պահում են։ Զգացողությամբ ինքը սենց вообще սառը չի, то есть բոլոր մողեսներին կպտում ես, այդ սառնությունը զգում ես, ինքը լավ տաքուկ է, թե ես եմ երկար գրկել տակացել արտնի մարմիջը։ Որ անապատային են, իհենց արտաքին շրջավայրի ջերմաստիճանը ավելի բարձր պետք է լինի, դրա համար էլ համեմատած մյուս մողեսների իհենց մարմնի ջերմաստիճանը ավելի բարձր է։ Հոտ էլ չունի։ Այո, մողեսները հիպոալերգեն են, հոտ չունեն։ Իսկ այս սուրիկները իրա ինչի համար են, իրան ինչ են նրանք տալիս։ Դրանք պաշտպանվելու համար են, որպես ինչ-որ կենդանի, եթե ուզենան միանով սնվի կամ կծի, այդ սուրիկները դիսկոմֆորտ հատկացնեն այդ կենդանում, որից հետ ինքը բաց թողի։ Բայց որ ուզենա կծի, կկծի, շատ քիչ սուրիկներ են տենց։ Ձերանի խորոչը բոլոր կենդանի արդյունի նուրկը։ Խորոցել է։ Հիմա ինքը կայն տարեկան ավշի, ինչքան իրանք ապրում։ Իրանք ապրում են մոտապես 15-20 տարի, հիմա ինքը 3 տարեկան է, եկ։ Աղջիկ է։ Աղջիկ ջան, ձակոգներ ունեցել է արդեն։ Բայց կունենա։ Երևի։ Պլանավորվում է, հայ կաչա։ Այստեղ է միշտ ապրել։ Հա։ Ճնվել ես դուստիղի շապի ուջուջ։ Իսկ ինքան ընկերներ, մյուսներ, օրինակ ով ես դու, կանաչ իգուանան։ Հա, օրինակ իրա հետ որ մենք հիմա տանենք կխոսան, իրար հետ կշփվեն, թե վտանգավոր են իրար համար։ Երևի տարածքի համար իրանց մոտ կլինի գրիֆ, որովհետև տարբեր տեսակների են պատկանում, նախ տարբեր տեղերում են իրանք ապրում, ոչ մի անգամ չեն տեսել ծանոթ բան չի ու կարան իրար հետ կրվեն։ Անհասարակ մողեսներին իրար հետ պահել կարելի, կամ տեսակներ, որոնք կարող են նույն ակվարիումում ապրեն, օրինակ, որտեղ տեսակի մողեսներ իրար հետ պահել ոչ չի թույլատրվում, կատեգորիչեսկի չկարելի, որովհետև ինչքան էլ իրանք նույն գեկոնները, ինչքան էլ իրանք գեկոններ են, բայց պետք է առանձին լինեն, քանի որ կարող են իրար վնասել տարածքի համար։ Գեկոնները այն որ ժպտում էին, հիշում եք նախորդ հաղորդման ժամանակ, որ արևիկը ժառանգել էր, որթեգրել էր։ Ճիշտ ասած ինքն էլ իմ համար տենց շատ ժպտացող, ասես նայում եմ ոնց որ ասի, ինչի մասին է խոսքը, ցակ տենց մեծավարի ժպտում է, իրան կարող ենք գրկել տենց շփվել։ Մի ինձանայում։ Տենց մոտիկ մի կանգնեք ինձ շատ։ Մամա ջան, բա ինքը ով է, ով է։ Կանաչ իգուանն է, ինքը կարմիր երանգավորման։ Կանաչ իգուան իրենց անուն վերցրեց որպես ընդհանուր անուն, այլ ոչ թե գունավորման պատճառով։ Դրա համար իրանք կարող են տարբեր գունավորումների լինել։ Հիմա որ դեմք ցենց հասամ նշանակում է ինչ կարա անի ինքը։ Ոչ բան, ուղղակի հեռու եմ իրանից փորձում պահել, որպեսզի իրանք չխանգարեմ։ Օ՜, ինքը ոչերի նման չի, որ դեմք մոտիկ լինի համբ։ Ինքը քանի որ բուսակերը համեմատաբար ավելի հանգիստ է։ Համենք տեսանք իրա գրեչուսկի սալաթը։ Քիչ առաջ։ Ես ուզում եմ իրան սիրեմ, բայց որ մի քիչ ժորտ, ասենք տենց բան կա, որ կապ չունի որ համարյա նույնն է, որ մեծա մի քիչ վախենալի։ Կարամ նա ցենց անեմ։ Մի դու ես կզգամ ինքս եթե եմ պատրաստ կգամ։ Ահա, լա, ոչ ստրաշնու։ Մեջքդ։ Ой, շիպիկները փափկում են։ Բայց իսկ այս կողքի թշերը ծեր նաուրտիկ լինի։ Դիջե, որ կտնեմ չի ցավա իրանը մասերը։ Իսին չան չի ամալ։ Էքերին գրավելու համար սենց ասեմ։ Ոչ, սխալտական կգնում։ Ինքը այս մասը, այստակի գրիպը ուրացնում է եւ ворցերի հետ տենց կռիվ է լինում, առանց խփելու, ու նա ավելի մեծ ու տենց էքերին գրավելու համար նաեւ։ Իսկ իրա յոգներն էլ են տենց կծան։ Այո, սուրեն։ Սուր յոգներ են, ինքն էլ է մաշկափողության մեջ, թե ինձ թվաց։ Հա, դին յանքեր են մաշկափողում։ Ուղղակի ամբողջությամբ օձի պես չեմ փոխում, իհարկե կարող են մարմնի տարբեր մասերի մասնաս փոքել ու մարդ ոնց որ պիտի մի քիչ օգտացնի։ Հիմա ինքը ինչ ազգում, իրան կոմֆորտա, դիսկոմֆորտա, տունա ուզում, նորմալ է մարդու հետ սովոր է մարդկանց։ Քանի որ իգուանները արդեն շատ երկար ժամանակ կենդանաբանական այգիներում կան, իհարկե շատ ձեռներին սովոր են դարձել, ռուսներ են դարձել։ Դրա համար ավելի հանգիստ է։ Մի հատ խնդրում եմ պատտվեք, էլի դուք սենց մարմնով, մի հատ պոչը նայեք։ Իրանց պոչը ինչ գործառույթ է իրականացնում։ Պոչը իրանց գլխավոր պաշտպանական օրգանն է, կարողանում պոչով խփել, դաղել,
բացի փոշից նաև գծում են, եթե պետք է լինում։ Օ, դաժե տակ։ Իսկ ուժեղ տենց շատ տենց ստից։ Դե քանի որ իրանց բերան նախատեսված չի մեծ կերեր ուտելու համար, պինդ կերեր ուտելու համար, այլ բուսական դրա համար տենց շատ ուժեղ չի սխմվածքը։ Ինչպես օծիմա։ Եթե մարդուց վտանգ զգա, կկծի, թե ամեն դեպքում մարդը որ բուսական փոշով հատակին կխփի, ուղղակի նոր արդեն, եթե տենա ոչ մի տարբերակ չի ասում, ունի սկավը կծա։ Իսկ ցավոտ է կծում։ Չենց սպիտակ։ Չի չգիտեմ, ոչ մի անգամ ինչի կծա։ Դե բայց կիմանաք ոնց է լինի մի ծանոթ մի կծված, չէ՞, չկա տենց բան։ Կողանի կողմից կծված դեռ չի եղել։ Իսկ իրա։ Ինքն էլ չի կծել, բայց իր կծածը նույնպես շատ թույլ է։ Շատ կարևոր է, որպեսզի ձեր կենթանին լինի վստահելի ձեռքերում, այդ ամեն ինչին զուգահեռ նաև լավ է, որ դուք ունենաք վստահելի բժիշկ, որին եթե հանկարծ աստված չանի մի բան, ինչ-որ sense շտապ բան, կարողանանք զանգել, արագ կողմնորոշվել, գիշերը ցերեկը կապ չունի, օրվա 24 ժամն էլ, որպեսզի ձեր բժիշկը լինի հասանելի։ Ես ունեմ նման բժիշկ, ուզում ձեզ խորտալ Malte City կենթանաբուժական կլինիկան, որը որ շատ լավն է, որտեվ իմ բժիշկը, իմ Կատրինի բժիշկը այնտեղը հիմնադիրն է եւ ինքն է հենց հիմնական անաստաբուժը այնտեղի, նաև Malte City-ում կա grooming ծառայություն, որ սիրունները միշտ սիրունել մնան, այնտեղ կա իհարկե նաև կենթաների համար նախատեսված ամենատարբեր խնամքի պարագաներ, համովներ, ուտելու բաներ, շամպուններ եւ այլն։ Մի խոսքով ամեն ինչ կարող եք գտնել Malte City-ում, հատկապես եթե զանգահարեք ձեր այս համահեռախոսահամարները, որ տեսնում եք ձեր էկրաններին, եւ կամ այցելեք Facebook, Instagram էջեր, ավելի շատ ինֆորմացիա կկարողանաք իմանալ։ Հիշում եք, մենք հաղորդում ունենք Եոբրեֆարգի կոնչիկների մասին Մարիամի հետ ենք նկարում։ Եթե չեք տեսել, գնացեք նայեք։ Մարիամ ջան, ողջույն։ Հուսով եմ, որ քո բոլոր սողունները, թռչունները, քայլողները, հաճորդները մլավող, մի խոսքով որ բոլորը լավ են։ Անցնենք առաջ։ Ինքը մենակ է, թե ընկեր ունի։ Ինքը իր հետ ունի ընկերուհի։ Ընկերուհի, այն տղան, ո՞նց դիմացաք, որ ինքը տղան։ Ուղղակի արդեն սովորել է աշխատել։ Իսկ կարա՞ք մի հատ իրան Պուպուշյանենք բարևենք ու գնանք։ Եոբրեֆարգիկոնները իրականում այդ մի բանն է միայն, որ հիշում եմ, որ պիտի ասեմ, որ ոնց որ այդ սմայլիկով լինեն էլի մշտական թվում է, թե ինքը ժպտում է, բայց օրինակ իգուանան էլ էր ոնց որ ժպտացող։ Գուցե իրանք բոլորն են տենց ժպտացող։ Բարև սիրուն, ելի ոնց է ժպտում աչուկները, մի փոխիկոն, մի փոխ։ Պոչիկի մեծության մասին կպատմեք, ինչու էր իրենց պոչիկը սենց արտարոց։ Պոչերը տենց արտարոցան, որովհետև դրա մեջ երկու դեր ախաղում իանց համար, դրա մեջ ճարպ է հավաքվում, երբ որ սովորած ժամանակ կամ ջրի պակասի ժամանակը տեղի ճարպ են իանք վերցնում, իսկ երկրորդը դա նման է իանց շատ գլխին է նման, կենթաները երբ որ վտանգ ազգում, ինքը պոչ շարժում է, կենթային գլխի հետ խառնելով պոչն է բռնում, իանք պոչը թողում ու փախնում են այդ ժամանակ։ Հա, իսկ իրենք փաստորեն առանց պոչիկի, իսկ հետո ինչ անում, աճում է պոչը։ Իանց պոչի երկրորդ անգամ արդեն աճում այո։ Բայց այն մյուս գիկոնը, որ նախորդ հաղորդման մեջ կար Արևիկի ձեռքին, առանց պոչիկի չի ապրում։ Մենք ունենք այդտեղ արդեն մեծ հասում ворց առանց պոչի։ Վայ, ու չի աճում էլ պոչի երբ։ Բայց ինքը կարա առանց պոչի ապրել։ Այո, շատ լավ, իանք առանց պոչի կարողանում են ապրել։ Բայց ինչին էլ պետք պոչը։ Հա, այդ մի անգամ փրկվելուն, վայ։ Միշտ է, հիշեցի։ Իրենք ցակուկներ ունեցել են արդեն։ Այո, իրենք ձևադրում են, ձվերը տեղադրվում են ինկուբատոր, որից արդեն դուրս են գալի ձակեր։ Ջանիկ։ Հովանեսյան, ասում եք, քանի տեսակի մողես ավաշը լինում։ Մողես լինում է մոտապես 4500 տեսակի մողես։ Աշխարհում նկատի ունեք։ Ամբողջ աշխարհում, այո։ Հայաստանում դրանցից ինչքան է ունենք։ Հայաստանում շատ քիչ տեսակներ են, մոտապես 15-20 տեսակի մողես ունեն։ Ընդհանրապես, որոնցից մեկը ինքնա, մենք եկել ենք հայերով ավակվել ենք Կովկասյան ագամնա, որին մենք չենք տեսել, որտեղ պահկվել է, բայց հեսա կտեսնենք երևի։ Կարող է իր հետ այնպես կարողանաք դուք կոնտակտի դուրս գալ, թե ինչի՞։ Չէ, իր հետ չեմ կարող կոնտակտի դուրս գալ։ Ինքը ուղղակի կսկսի փախնել ձեռքերի մեջից։ Մի տեսակ դիրքը ոնց որ բան չլինի, ժողովուրդ են, որ ոնց որ ուզում է հեսա կթռնի։ Այն փախուս շոշենքի ցոտ մի բանա։ Դու խանդում ես, իսկ քեզ եմ սիրում ամենաշատը։ Ճուտ ես, դու իմ գույնն ես։ Համարենք, թե ես բան չեմ տեսել, որտեվ ինչևէ, անցնենք առաջ, որտեղ ենք մենք հիմա։ Հիմա գտնվում ենք երկարավոր ցինկերի մոտ։ Իրանք նույնպես Հայաստանում տարածված մուղեսների տեսակ են։ Իրանք տարբերվում են նրանով, որ կարողանում են ավազի տակ պահկվել ամբողջ մարմնով։ Լրիվ սեր են, իսկապես վար։ Բայց իրանք էլ են ոնց էր ժպտում, թե ես արդեն գիկոնից հետո բոլորին տենց եմ ընկալում։ Մուղեսների ծնոտի կառուցվածքն ենց է, որ իրանք ժպտում են, կարելի ասել տենց։ Այս մեկը գլուխ դրել աչքի, ասես մի զակ փակել, ա ոնց որ տենց աչքը կպած լինեն, ենց լավն է։ Իսկ իրենք ոնց որ 3 հոգի են էս պահին։ Այո, իրանք 3 հատ են մեջ, հա։ Մուղեսների տարբերություն օծերի, եթե տարբեր սեռի են կամ նույն սեռ են, մեկը կարող են իր հետ ապրել, բայց ցանկալի չի էլի որցերին իր հետ գցել եկերին
կարելի է դեռ, բայց ոչ ворցերի չէ։ Այսինքն մի տղա, մի քանի աղջիկ նորմալ է։ Այո, բայց արդեն ворցերի երբ հետ կկրվեն եկի համար։ Հա, մեկից ավել տղան կոնֆլիկտ կլինի եւ իրանք իրար։ Իսկ որ իրանք իրար հետ կրվում են, ի՞նչ են անում, եթե ոչ կծել գիտեն, ոչ թույն ունեն։ Ինչ արեն։ Իրանք քանի որ ոչ ով խփում են ուղակի, էլ։ Ինձ է իրանք բնությունը սարքի պատրաստել, որպեսզի իրանք չվնասեն իրար կռիվների ժամանակ։ Այսքան մողեսներ մենք հիմա հանդիպեցինք, ուզում հասկանամ իրենց մեջ ավելի, ոնց ասեմ, մողեսների ընտանիքի միջի արյուծը ով է, այսպես ասեմ։ Մողեսների ընտանիքի միջի արյուծ չափերով երևի իգուանան կամ վարանները, վարանները դա ավելի մեծ են չափերով լինում, բայց նրանց խնամքն էլ համեմատած նույն իգուանի կամ փոքր մողեսների ավելի բարդ է։ Մեր աղջիկը կամած-կամած վերևա գալիս, չգիտեմ ինչի, բայց մինչև գալիս է, ես ասեմ, որ այն վարանի հետ կապված, որ ասում էինք, որ համապատասխան պայմաններ չկա, դրա համար չենք պահում, հիշենք, որ կենթայիների համար խիստ կարևոր է համապատասխան պայմաններ ունենալը, ապահովելը, նոր պահելը, որովհետև հակառակ դեպքում դուք տանջում եք կենթանուն եւ բարի բան չեք անում։ Շատ լավ, անցնենք առաջ, ես գիտեմ, որ այնտեղ մենք ծակուկներ ունենք, ուզում գնամ ծակուկների ծանոթա, խիա գալիս վերև։ Ուղղակի նպատակ չկա դեմքին հասնելու կծելու կծելու, շատ լավ։ Գնանք հասնենք բաներին, ձագերին։ Մեր ընկեր Box Food-ը բնական կերերի տեղական արտադրանք է։ Ասում եմ բնական, իրոք որ բնական, առանց որևէ կոնսերվանտների, որևէ քիմիական հավելումների։ Դա իհարկե նշանակում է, որ պահպանման ժամկետը բավական կարճ է, ընդամենը 1 ամիս, եթե շատ շոգ չի, ու եթե դուք հավացել եք սարդարանային պայմաններում պիտի պահեք, բայց նաև նշանակում է, որ ձեր կենթանին մշտապես ուտելու է թարմ կեր, թարմ։ Սա շատ կարևոր է։ Երևան քաղաքում երեկոյան ժամը 8-ից մինչև 10-ը առաքումը միանգամայն անվճար է, եւ մեր մեջ ասած, եթե կենթանի անունից ձանգեք, ապա ծանոթի կարգով մինչև ժամը 11-ը առաքումը եւս հնարավոր է, բայց դե բնական է նույն օրվա համար, եթե ուզում եք որ առաքում լինի, գոնե օրվա առաջին կեսին ձանգեք, պարզ է, չէ՞։ Բոլոր մանրամասների համար կարող եք զանգահարել 055 87 09 87, իսկ բաղադրատոմսը եւ գնացուցակը հասանելի են Instagram-յան եւ Facebook-յան էջում, դե Box Food-ի Instagram-յան եւ Facebook-յան էջում, հենց այդպես էլ կոչվում է Box Food։ Հա, մոռացածեմ, բարի ախոր դաշնանարին։ Ինքը ով է։ Ինքը Վասիլիսկն է։ Ցաղավարտագիր Վասիլիսկ։ Ինքը շատ խնդալու է, ալե ոնց է նայում։ Ինչի է տենց նայում։ Ջան, բարև։ Այն որ բազումա ջրի վրա է դինքն, հա։ Այո, ինքն է։ Ինքը կարողանում է շատ արագ ոգի շարժելու շնորհիվ ջրի վրայով ինչ որ փոքր տարածություն անցնի եւ չխորտակվի։ Այդ նրա համար է ստեղծված իրենց մոտ, քանի որ ապրում են տրոպիկ վայրերում, որտեղ շատ ջուր կա ու կենթայիններ կան, որոնք կարող են իրենց վնասել, որպեսզի ինչ որ տարածություն լինի, որտեղ ջուրը արդեն սկսում իրանք կարողանան վազել եւ արագ անցնել։ Հա, պլյուս մինուս փրկվեն էլի, ինչ որ հնարավորություն գոնե ունենան։ Ինքը շատ խնդալու է, այսքան մողես տեսանք իր հայացքը ամենախնդալուն է, ժորտ։ Ինչի՞ց նայում։ Ինքը մենակ ապրում, ոնց որ զույգ ունի։ Ինքը մենակ ապրում։ Ու չի նեղվում, որ մենակ ապրում, թե։ Բոլոր մողեսները, օցերը իանք մենակ ապրող կենթանիները միասին լինում են միայն այն ժամանակ, երբ որ զույգվելու շրջանն է լինում։ Ահա, թե չէ պետք է ապրեինք մենակ ակվարիումում։ Օ, ես չգիտեի։ Իա հետ չեն կարող շփվել, որտեղ ինքը դքան ծերնի սովոր չի։ Կարող է գծի։ Չէ, պոչով կդաղի։ Կդաղի։ Դե ուզում եք դուք շփվեք մեկ կարիք, կարևորից չի դաղի։ Հասկացա, բայց մենք այնտեղ երեխեք ունենք, չէ՞, նորածին։ Մենք այնտեղ ունենք թարթիչավոր գեկոնների ձագեր, որոնց կարող ենք կերակրել։ Գնան բլոճ չեն ուտում, չէ՞։ Իրանք ուտում են հատուկ պյուրեներ, որի մեջ արդեն մանրացրած ձեր ասած բլոճները կան եւ բան մրգեր։ Մանրացրած փոշի։ Ես չեմ տեսնի, որ ինքը բլոճը արել նախկինում, արդեն սենց հա, գնացինք։ Այ հիմա էլի գիկոնչիկներն են մեր ձեռքում, հիմա հասկանում եմ, որ իսկապես ինքը սառն է, կտրուկ տարբերությունը զգում եմ նրա ու իրա։ Ինքը մենք նախորդ հաղորդման արդեն ծանոթացրել ենք իր հետ, այն որ անունների պահը եւ այլն, հիշում եք, որ անունն էինք որոշում միասին, իմիջիալից կտեղեկացնենք ձեզ, թե ինչ որոշեցինք։ Մի ինգի էլի, տենց համեստ մնա։ Իսկ ձեր ձեռքին ով է։ Թարթիչավոր գեկոն բանանակերա, բայց ինքը արդեն տարիքով ավելի փոքր ձեռք է, մոտապես 2 ամսական։ Պուջուր, իսկականից բայց շատ խնդալու երեխեք։ Ոնց էլ փոքր բանալի չափ լինի։ Հիմա մենք իրաց տիկերակրենք։ Այո։ Ոնց։ Դուք ինձ ասեք, ես որ ճիշտ անում ամեն ինչ։ Ես մեկին հիմա ցույց կտամ, իանք ոնց են սնվում։ Դուք արդեն նուսին կանեք։ Սպրիչով շատ քիչ պետք է քթիկին քսել, որ հետ ինքը առաջինը, որ միջով չի լոստում, այնտենց հավեսով չի սկսում ուտել։ Մի քիչ քթանցքներին ինքը այնտենց սկսում է ու փորձում է բացել։ Ինչի՞ առաջինը չփորձի հանգիստ սրտորալը։ Իմ համով չի, հատուկ ինձ ոչ համով բանա տվել, որ իմ մողեսը չուտի։ Հեսա կասի տես իմը կերավ։
Դե ինչ սիրելի ընկերներ, մինչև մենք կերակրում ենք գիկոններին, չգիտեմ ինչքանով է իմոց ստացվում թե չէ, բայց փուճուրը ոնց որ ավելի ախորժակով ուտում, ինչև է, մինչև մենք կերակրում ենք, ձեզ առաջարկում եմ, որ սեղմեք լայքերը, նաև միացնեք զանգակը, բաժանորդագրվեք, որ հաղորդում բաց չթողնեք, նշեմ նաև, որ մենք այստեղ ակվատերիումում կենդանաբանական այգում նաև շատ հետաքրքիր ձկներ ունենք, ամենատարբեր, անգամ թունավոր ձուկ կա այստեղ, և անգամ պիրանյա կա այստեղ, մի խոսքով իրենց մասին հաջորդիվ կանենք հաղորդում, իսկ մինչ այդ սպասում ենք ձեր կոմենտներին ու լայքերին, ոնց անեմ, որ ուտես, չի ուտում էլի իմը, նենց արեք ուտի, Եթե всё ասել եմ, ստեսություն գնացեք, ինչին եք նայում, մարդը հաց է ուտում, ու թոքի կանգնած նայում է, թե ոնց է հաց ուտում, ես էլ նեն չէի ուտի։